Բարև բոլորին, մի կանա ձեր հետ։ Apple-ի սեպտեմբերի 10-ի նոր iPhone-ների ներկայացումից հետո ես մնացի մի քիչ ինչ-որ չափով հիասթափված։ Այս հաղորդման մեջ ես կցանկանամ նշել մի քանի նոր տեխնոլոգիաներ, որոնք արդեն կան այս սմարթֆոնների մեջ, բայց դեռ չհայտնվեցին նոր iPhone 11-ի կամ 11 Pro-ի մեջ։ Երևի թե իմ ամենասիրված բանը ժամանակակից էկրանների վրա դա 120 կադր վայրկյան promotion էկրանն է։ Այս էկրանը առաջին անգամ Apple-ը ներկայացրեց 2017 թվականի նոր iPad Pro-ի մեջ։ Եվ եթե երբևէ օգտագործել եք այսպիսի էկրանով iPad կամ թեկուզ նոր OnePlus 7 Pro-ն, ապա գիտեք ինչքան հաճելի է նայել բարձր հաճախականությամբ էկրանին։ Ես շատ կուզենայի, որ սա նոր iPhone-ի մեջ լիներ, բայց ցավոք ոչ այս տարի։ Երեք նոր ֆոտոխցիկների մեջ իմ կարծիքով չկար էական ինովացիա։ Նույն լայն անկյունով ֆոտոխցիկը LG-ն ուներ տարիներ առաջ, ինչպես նաև որոշ չինական մոդելներ, օրինակ Huawei-ը եւ Oppo-ն, ունեն արդեն 10 անգամ խոշորացնող կամերաներ։ Իսկ նոր iPhone-ը այս տարի կունենա նույն 2 անգամ խոշորացնող կամերան, ինչը կար անցած տարի եւ նախանցած տարի։ Չեմ ասում, որ երկուսից ավել խոշորացնող կամերան ունենալը շատ կարևոր ֆունկցիա է, բայց իմ կարծիքով Apple-ը ուներ հնարավորություն այն բարելավելու, պարզապես թողեց մյուս տարվա համար։ Խոսելով ֆոտոխցիկներից, եկեք չմոռանանք նաև վիդեոն։ Slow motion-ը չունեցավ ոչ մի առաջընթաց այս տարի։ Այս տարվա նոր iPhone-ները ունեն նույն slow motion-ը, ինչպես անցած տարի էր, 120 եւ 240 կադր վայրկյան, 1080p HD որակով։ Իսկ օրինակ Samsung-ը եւ Sony-ն արդեն կարծեմ մի տարի է ունեն 480 եւ նույնիսկ 960 կադր վայրկյան slow motion։ Ցավոք նաև չկար հակառակ անհնար լիցքավորում, իսկ արդեն մի քանի սմարթֆոն ներկայացրել են այս տեխնոլոգիայով, օրինակ Galaxy S10-ը։ Իսկ Apple-ը պարզապես չի ցանկանում վերցնել նոր տեխնոլոգիաներ եւ միանգամից տեղադրել իրենց նոր iPhone-ների մեջ։ Չնայած որ արդեն USB Type-C-ն օգտագործվում է նոր iPad Pro-ների մեջ, Apple-ը երևի թե եւս 1 տարի կպահի սովորական Lightning լարը կամ կաբելը իրենց iPhone-ների մեջ։ Համարյա թե ցանկացած սմարթֆոն, եթե գնեք հենց հիմա, ունի USB Type-C, իհարկե բացի iPhone-ից, եւ իմ կարծիքով սա պետք է արդեն փոխել, որպեսզի հեշտությամբ կարողանանք ցանկացած սմարթֆոն վերահսկավորենք ընդամենը 1 ստանդարտ լարով։ Եվ վերջում իհարկե նշեմ դիզայնը, որը այդքան էլ նոր չէր։ Ավելին ասեմ, iPhone 10-ը, iPhone 10s-ը եւ 11-ը դիմացից ընդհանրապես չեն տարբերվում։ Եվ իմ կարծիքով սա այդքան էլ չի ձգի այն մարդկանց, ովքեր որ արդեն ունեն iPhone 10 եւ 10s, որպեսզի գնեն այս նոր մոդելը։ Այսուհետ iPhone-ի հետևից գրված չի լինելու անգլերեն iPhone տեքստը, ինչպես նաև Apple-ի գծած լոգոն վերևից մի քիչ իջել է ներքև եւ կենտրոնացվել է։ Եվ բացի կամերայի ձևից եւ նոր գույներից, նոր iPhone-ի մեջ պարզապես ոչ մի այլ դիզայնի փոփոխություն չկա։ Չեմ ցանկանում շատ բացասական լինել այս վիդեոյի մեջ, բայց մյուս կողմից էլ հիասթափվում եմ Apple-ից, որ շատ դանդաղ է փոփոխություններ անում եւ չի գնում ոչ մի ռիսկերի։ Ես հույս ունեմ, որ Apple-ը մյուս տարի 2020 թվականին իրոք նոր դիզայն կառաջարկի իր նոր iPhone-ի մեջ։ Իսկ մինչ այդ կօգտագործեմ iPhone 11 Pro-ն եւ իմ կարծիքը կպատմեմ ձեզ իմ հաջորդ վիդեոյի մեջ։ Դե ինչ, այսքանը։ Շնորհակալ եմ, որ նայեցիք այս հաղորդումը։ Բաժանորդագրվեք ալիքիս եւ կհանդիպենք մոտ ապագայում։ Ամսի 20-ին բան չմնաց, հեսա կգնամ ուրբաթ օրը առավոտ շուտ վերցնեմ, սկսեմ օգտագործել, որ ձեր համար վիդեո նկարեմ, լավ։ Բան չմնաց։